Harry Potter. Հենց նոր իմ թիկունքում կանգնած այս կարմիր սև բերետավորները ուղղակի հերթական անգամ բռնաբարեցին Հայաստանի Հանրապետության օրենքները։ Առևանգեցին ազգային ժողով պատգամավոր Թադևոս Ավետիսյանին, հակառակ նրան, որ զգուշացնում էի, որ օրենքով իրավունք չունեն։ Պատգամավորին մտցրեցին ոստիկանական մեքենա և առևանգեցին որևէ հիմնավորում, օրինական հիմնավորում չտալով դրա այդ քայլերի համար։ Այս վիճակն է հասել։ Նիկոլին ուրիշ հենարան չի մնացել, որքան այս թիկունքում կանգնած կարմիր ու սև բերետավորները։ Միայն և միայն, միայն և միայն։